Սա այն հարյուրավոր մանկապարտեզներից մեկն է, որոնք որ օտարվել են 2000-ականներին Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին։ Մասնավորապես 148 մանկապարտեզում ենք մենք գտնվում, որը որ օտարվել է 2004 թվականին իր հարակից բակով։ Տեսեք ինչի է վերածվել այս տարածքը։ Սա պետք է լիներ մանկապարտեզի բակ եւ բարեկարգված խաղասարքերով ժամանցի համար, երեխաների համար, ամբողջը վերածված է, սեփականություն է դարձել տարբեր անձանց եւ վաճառվել է շատ տարօրինակ գործարքների արդյունքում։ Սա մանկապարտեզի տարածքն է, այստեղ ժամանակին եղել է ցանկապատ, դուք հիմա կարող եք հին կադրը տեսնել, որը հիմա վերածվել է շքեղ պարսպի իր առանձնատներով։ Իսկ մի քանի 100 մետր ներքև դուք կարող եք տեսնել արդեն մեր վերաբերմունքը երեխաներին եւ մանկապարտեզներին։ Մենք օտարելու, վաճառելու փոխարեն կառուցել, հիմնանորոգել ենք մանկապարտեզը եւ մեծացրել ենք խմբերը եւ հերթերը որոշակիորեն քչացրել ենք։ Բակում իրականացվում է վերանորոգման աշխատանքներ, կառուցվում է ամֆիթատրոն։ Դե ինքներդ կարող եք դատել, ով ինչ է անում երկրի համար եւ ով ինչ է արել երկրի հետ իրականում, եւ ամեն օր հայրենասիրության մասին ճառեր ասող մարդիկ չեմ կարծում, որ կարող են այսպիսի տեսանյութեր ցույց տալ իրենց արված գործերի մասին։